Երկրի հարցն է եթերում, մենք ուղիղ եթերում, բայց հեռավար զրուցելու ենք Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի պետի տեղակալ հրամանատարաշտաբային ֆակուլտետի պետ Արծրուն Հովհաննիսյանի հետ։ Շնորհակալ եմ, որ ընդունել եք մեր հրավերը, պարոն Հովհաննիսյան։ Բարեբախտաբար մեկ օր է արդեն սահմանին հարաբերականորեն հանգիստ է, այև ինչպես արդեն օրվա ընթացքում մի քանի անգամ ազդարարվեց, այս պահին սահմանին հիմնականում պահպանվում է հրադադար, միջադեպեր և թիրախավորված կրակոցներ չեն արձանագրվել։ Դուք ավելի վաղ կանխատեսում էիք արել, որ գուցե ինչ որտեղ իրենք այսպես ասած թասիբի կռիվ կանեն, այսպես ասած, կարող ենք այս պահին գոնե արձանագրել, որ այս գոնե ինչ որ ձևի երաշխիք կա, որ որևէ այլ ուղղությամբ կամ որևէ այլ կերպ չի դրսևորվի այս լարվածությունը։ Հարգելի Աննա, նախ շնորհակալություն հնարավորության համար։ Այսօր մենք մեծ շրջագայություն կատարեցինք Տավուշի սահմանամերձ սահմանապակյուղեր, տեսանք ադրբեջանական զորադուժերի այսպես ասած վայրագությունները, որոնց մասին առանձին կարող ենք խոսել։ Ինչ վերաբերվում է գրեթե 24 ժամ արդեն տևող հրադադարին, ես հուսամ, որ այն երկար կտևի, որովհետև այնուամենայնիվ բոլորս էլ դա ենք ցանկանում։ Ինչ վերաբերվում է արդյոք դա չի նշանակում որևէ, այսպես ասած, քողարկող գործողություն մեկ այլ հատվածում, մեկ այլ բան արդյոք չեն անի, այդ հարցը այսօր շատ են հնչել եւ էլեկտրոնային տարբերակով տեղեկատվական կենտրոնն ուղարկե եւ մեր լրագրողներում հետ աշխատում ենք շատ են այդ հարցը բարձրացրել։ Իհարկե ոչինչ բացառել չի կարելի, ադրբեջանական զինվորները միշտ էլ սադրանքների դիմել են, միշտ էլ նենգություն ունեցել են, միշտ էլ այսպես այդ գործոնները օգտագործել են, հրադադարը խնդրել են, որպեսզի պատրաստեն հաջորդ խախտմանը։ Մեր զինվորները լիարժեք տիրապետում է իրավիճակին, վերահսկում է հակառակորդի բոլոր գործողությունները, իրեն դրանք օդում թե ցամաքում եւ ըստ հնարավորության օդում թե ցամաքում կստանան արժանի հակահարված։ Կան, այո, որոշակի բնականաբար նման իրավիճակում լինում են որոշակի, այսպես ասած, տեղաշարժեր, չգիտեմ, թռիչքներ, ասենք, հետախուզական եւ այլն, այդ մասով իմիջիայլոց այսօր ամփոփեցի 1.5 ժամ առաջ մոտավորապես, որ մենք այս 3-4 օրի ընթացքում 13 ԱԹՍ ենք խոցել, 10 հարվածային մարտական, 3 հետախուզական։ Այնպես որ ոչինչ չեմ բացառում։ Չէ, գիտեք ինչ է անընդհատ այդ հարցը հնչում, բնականաբար բոլորին հուզող գլխավոր հարցն է գուցե դա, թե արդյոք մենք կարող է հավանական է ռազմական գործողությունների վերսկսումը եւ այստեղ արդեն կան ռազմական փորձագետների, ռուսաստանցի իհարկե ռազմական փորձագետը Իվան Կանաբալովի տեսակետն է, որ հայ-ադրբեջանական դիմակայության պատմության ընթացքում ռազմական բնույթների բնույթը խոսում է այն մասին, եթե անմիջապես տեղի չի ունենում եւ բախումները չեն վերածում լայնածավալ գործողությունների, ապա այդ դեպքում լարվածությունը աստիճանաբար նվազում է եւ հույս ունենք, որ այս նույն նախադեպը, այսպես ասած, կամ փորձը նաեւ այս անգամ կպահպանվի, հա։ Ես հարկաշան փորձագետի հետ համաձայն եմ, բայց համաձայն եմ այն մասով, որ դա ոչ թե մեր հակամարտության լոգիկան է, դա ընդհանրապես ժամանակակից պատերազմների բնույթին բնորոշ երևույթ է, որ եթե կա ցանկություն կոնֆլիկտը մեծ անելու, այսինքն պատերազմ սանձազերծելու, ապա կուտակումները, պլանավորումները եւ այլն միանգամից պետք է արագ իրականացնել, քանզի եթե ռազմական մեքենաները բերվում են քիչ թե շատ ավելի բարձր պատրաստության կարգավիճակի, այդ պարագայում լայնացնել կռիվը գրեթե անհնար է։ Դու արդեն ավելի դիտարկվում ես, ավելի վերահսկելի ես դառնում եւ ավելի դժվար է 4-րդ, 5-րդ կամ 10-րդ օրը ավելի մեծ ուժեր ներքաշել մարտական գործողությունների մեջ, քան թե դու ի սկզբանե կարողացել ես ծածուկ դրանք իրականացնել։ Դա ժամանակակից պատերազմներին բնորոշ երևույթ է, որպես այսպես նոր միտում։ Պարոն Հովհաննիսյան, դուք խոսքի մեջ հիշատակեցիք, հա, որ այսօր լրագրողների համար այց եք կազմակերպել եւ տեսել եք մի քիչ ավելի մանրամասներ պատմեք հեռուստադիտողների համար, թե ինչ են ցույց տվել ձեր այդ ուսումնասիրությունները, հետազոտությունները։ Ուրեմն ձեզ ասեմ, որ Բերդ քաղաքի եւ շրջակա համայնքներում եղանք, մոտավորապես 5-6 համայնքներում, ուրեմն Այգեպար, Մովսես եւ մի քանի այլ համայնքներում, ուրեմն տեսեք,
մոտավորապես 3-4 օրվա ընթացքում մոտավորապես 5-ից 7 տասնյակ հրետանային արկեր են կիրառել խաղաղ բնակչության նկատմամբ, մեր խաղաղ բնակչության նկատմամբ, բարեբախտաբար, ուրեմն մեր բնակչության եւ տեղական հակառակման մարմինների իրազեկվածության արտակարգ իրավիճակներում գործելու գրագիտության շնորհիվ մենք չենք ունեցել զոհեր, չենք ունեցել ծանր այսպես հետևանքներ, մարդկային կյանքերի մասով վիրավորներ, բայց ընդհանուր առմամբ զգալի տնտեսական, այսպես նյութական վնաս է հասցվել մեր բնակչությանը, կան ամբողջական այրված, վառված տներ, կիսավնասված տներ, գազատարներ, հաղորդակցության էլեկտրասյուներ, մի խոսքով մանավանդ ուրեմն գյուղատնտեսական ցանքսատարածքներ, հատկապես փոքր տնամերձներ լուրջ վնասներ են կրել, այսօր մեզ հետ իմիջիայլոց այս մասով աշխատում էր նաև մարդրոմքների պաշտպան պարոն Թաթոյանը եւ նրանք քարտեզագրում էին, հավաքագրում էին տեղեկատվությունը ամբողջական եւ այլն։ Ընդ որում ես հատուկ ուզում եմ շեշտեմ, որ ես գիտեմ Ադրբեջանը եւս այսպես այդ խնդիրը բարձրացնում է, թե իբր մեր զինված ուժերը իրանց խաղաբնակիչներին եւս թիրախավորել են, ես պաշտոնապես ասում եմ Հայաստանի զինված ուժերը ուրեմն որևէ խաղաղ բնակչի միտումնավոր երբեք չեն թիրախավորել, հատկապես այս վերջի օրի մասով ասեմ։ Այլ է հարցը, որ Ադրբեջանի զինված ուժերը միտումնավոր իրենց խաղաղ բնակչներին դնում են հարվածի տակ, այն իմաստով, որ բերում են իրենց տնամերձերում, բնակիչների գյուղերում, գյուղերի մոտակայքում տեղադրում են ռազմական նշանակության այնպիսի օբյեկտներ, այնպիսի թիրախներ, որոնք շատ հաճախ պարտադիր ենթակային ոչնչացման։ Եվ եթե դրանք գտնում են անմիջապես մարդու բնակչի տան մոտ, իհարկե ռիսկ կա, որ կարող է տուժել նաև տունը։ Այսպիսի իրավիճակ է ստեղծվում։ Իսկ մենք դա ապացուցել ենք եւ անցող տարիներին, եւ ապացուցել ենք վերջերս 3-4 օր առաջ տեղի ունեցած ուրեմն դեպքերով առանձին նյութեր հրապարակեցինք ֆոտոնյութեր եւ ամբողջական այսպես հրետանային մարտկոց դիվիզիոն, չգիտեմ, այսպես միավորներ տեղակայած, զրահ-մեքենա տեղակայած դա միտումնավոր թիրախավորում է սեփական բնակչությունը։ Պարոն Հովհաննիսյան, գուցե կարճ հարց է, տեսեք, այնուամենայնիվ փոխադարձ մեղադրանքների այս վիճակում, երբ որ երկու կողմն էլ միմյանց է մեղադրում սադրանքի եւ նախահարցակ լինելու միջև եւ միջազգային դիտորդներ կամ ընդհանրապես չկան, ինչպես է հնարավոր վերհանել ճշմարտությունը կամ ցույց տալ դա աշխարհին։ Դրա համար, եթե անկեղծ ասեմ, մենք մշտապես, իմ կարծիքով Հայաստանի Հանրապետությունը մշտապես խոսել է այն մասին, որ վերահսկողության մեխանիզմների արձագանացման, կատարելագործման անհրաժեշտություն կա, ընդհանրապես սադրանքների, մեղավորների, կրակողների, խփողների հետաքննության մեխանիզմներ, կանխարգելող այսպես դիտարկման համակարգեր, այս ամեն ինչը անհրաժեշտություն կա կատարելագործելու։ Պարոն Հովհաննիսյան, իհարկե դուք Պաշտպանության նախարարությունն եք ներկայացնում այս պաշտոնում, բայց գուցե հիմա ավելի շատ ապավինեմ ձեր ռազմական փորձագետի մարդու, որը հետևում է Ադրբեջանում կատարվողը։ Երեկվանից տեսնում եք, որ կտրուկ սրվեց ներքաղաքական իրավիճակը եւ ինչ-որ փոխհակասող բաների ենք ականատես։ Մի կողմից ինչ-որ ռազմատենչ ցույցեր են ընթանում, թե իշխանություններին կոչով դիմելով, որ անցնեն լայնամասշտաբ պատերազմի, ինչպես իրենք են պնդում, Արցախը գրավելու համար։ Լավ, երկրորդ բանի մասին առանձին կխոսեմ, բայց ձեր կարծիքով ինքնաբուխ են այս ցույցերը, թե կազմակերպված։ Ադրբեջանում ինքնաբուխ ցույց արտահայտություն իմ կարծիքով ծիծաղի կարող է արժանալ, ուրիշ ոչինչ։ Ադրբեջանում ոչինչ չի կարող ինքնաբուխ լինել, այն էլ կորոնավիրուսի պայմաններում, երբ որ վերջին տարիներին ընդհանրապես 10 մարդ նույնիսկ միասին չէր կարող հավաքվել եւ որևէ պլակատ ձեռքին կանգնել Բաքվի որևէ փողոցում։ Իհարկե ակնհայտ է, որ դա պլանավորած էր, ուղղակի ինչպես մենք ենք տեսնում, երևի ինչ որ մի կետից հետո դա դուրս եկավ վերահսկողությունից կամ իրենց պլանավորած սցենարից շեղվեց, որովհետեւ մենք այսօր տեսանք ադրբեջանական իշխանամետ կամ իշխանական մեդիայի արձագանքները, որոնք երեկվա որոշ ցուցարարների նկատմամբ բավականին կոշտ էին արտահայտվել։
Շատ լավ, մյուս կողմից նաև տեղեկություններ եղան, որ գոնե համացանցի ադրբեջանական սեգմենտում, այսպես ասած, տարածվում է հակապատերազմական կոչեր, ոչ պատերազմին հեշթեգով եւ գրում են ռազմական գործողություններին դեմ եմ, հեշտ է ասել պատերազմ եմ ուզում, ես չեմ ուզում մահանալ եւ սպանել եւ իդեպ որքան հայտնի է նաև հայկական կողմից։ Ընդհանուր առմամբ այս ռազմական գործողություններում խաղաղության քարոզին վերաբերմունքը ձեր Գիտեք, շատ տարօրինակ է, եթե որևէ հանրության մեջ ուրեմն խաղաղության քարոզ չկա։ Ես շատ հաճախ ասում եմ, որ Ադրբեջանի հասարակությունը այս առումով շատ արդեն վտանգավոր շեղվածության աստիճան ունի եւ միանգամայն նորմալ է, որ Հայաստանի Հանրապետության հասարակությունը ունի բևեռացված մոտեցում երկու տարբեր բևեռներ կան այս մասով։ Շատ նորմալ եմ համարում, որ Հայաստանում կան մարդիկ, որոնք կողմ են պատերազմին եւ իրենց մտածելակերպի, մասնագիտության, անցյալի, կյանքի, փորձի, այլ պատճառներով դա նորմալ է։ Սակայն Հայաստանում շատ նորմալ է, որ նույն ընտանիքում կարող են լինել ուրեմն խաղաղասեր մարդիկ, պատերազմին դեմ մարդիկ եւ հատկապես եթե դա կանայք են եւ հատկապես եթե դա զինվորի, չգիտեմ, մայր է, քույր է եւ այլն։ Շատ նորմալ է։ Ցանկացած հասարակության մեջ պիտի այս, այսպես ասած, բախումը միշտ լինի։ Սա նորմալ հասարակություններն է վերաբերվում։ Աննորմալ է, երբ այդ պատերազմատենչությունը վտանգավորության աստիճան է հասնում։ Աննորմալ է, երբ նույնիսկ պացիֆիզմը վտանգավորության աստիճան է հասնում, ըստ իս, երբ որ ակնհայտորեն քո թշնամին պատրաստ է քեզ մորթել, ցեղասպանել, անում է այդպիսի գործողություններ, ցույց է դնում եւ հայտարարում է, որ շարունակելու է դա, իսկ դու փորձես այդ պահին այդ հակառակորդի դեմ կանգնելով խոսես խաղաղասիրություն։ Այս ծայրահեղությունները չեմ ընդունում։ Իսկ կարծում եմ Հայաստանյան հանրությունը այս առումով շատ նորմալ հանրություն է։ Մենք շատ նորմալ, այսպես ունենք գիտական, չգիտեմ, արժեքային նորմալ, այսպես բանավեճ հաճախ էս հարցում։ Եվ դա նորմալ երևույթ։ Պարոն Հովհաննիսյան, իհարկե դեռ վաղաժամ է գնահատականների համար, որովհետև դեռ մենք ընթացիկ իրադարձությունների մեջ ենք, բայց գոնե սկզբի իմաստով մարդու, որը 2016-ի ապրիլյան պատերազմական գործողությունների ժամանակ էլ կիզակ կետում էր եւ հիմա նորից վերադարձավ, այսպես ասած, իր դիրքին, ինչ նմանություններ եւ տարբերություններ եք տեսնում այս երկու գործողությունների բնույթի, ծավալների միջև, գուցե անսպասելիության, այ ասում են, որ մեզ այս անգամ ավելի պատրաստ էինք, մեզ համար անակնկալ չէին այս գործողությունները, այդպես է թե ոչ։ Մի կողմից ծավալի մասով համատեղ չեն իհարկե, այստեղ ավելի մարտավարական բնույթի գործողություններ են, չնայած եթե ձեզ անկեղծ ասեմ, մարտավարական, օպերատիվ կամ ռազմավարական սահմանազատումները, բնույթների բացատրությունները իրենց նշանակությունը վաղուց կորցրել են, որովհետև եթե դուք առաջին հայացքից նայում եք, այո, դասական ռազմական գիտությունն ասում է օրինակ 1 կամ 2 դիրքի համար մղվող մարտերը մարտավարական բնույթ ունեն, բայց մյուս կողմից երբ որ մենք նայում ենք այդ դիրքերը ինչ վերահսկողության, ինչ կոմունիկացիոն գծերի նկատմամբ ունեցող գերադիրք այսպես ազդեցություն ունեն, կամ ասենք ինչ ուժեր են կիրառվում երկու կողմից, դրանք այնքան էլ մարտավարական չեն կամ մարտավարական բարձր չափերի են հասնում, հետևաբար այդ ռազմագիտությունը ինքը շնչող օրգանիզմ է, ինքը փոփոխվում է եւ ահագին փոփոխություն է կերել, հետեւաբար նույնիսկ այս կարճ ժամանակահատվածում 4 տարիների ընթացքում փոփոխությունները ակնհայտ են։ Մյուս կողմից, սակայն ըստ էության 16, 15 կամ 14 թվականին եւ հատկապես ապրիլյանի ժամանակ կիրառված մարտավարությունը, տեխնիկական միջոցները, այն չարաբաստիկ դրոնները, որոնք կարծես թե այսպես սաղի ու հետաքրության կենտրոնում են, իրանց դերակատարությունը մեծացնում են։ Հեռահար միջոցները, հեռահար կոնտակտային մարտի երևույթը գալիս է փոխարինելու համազորային մարտին։ Սա նեղ ռազմագիտական երևույթներ են, որ հիմա ես ամեն օր կարծես դրանցով եմ զբաղվում մեր ֆակուլտետում, եւ սա պարզ երևում է դինամիկա։ Ինչ վերաբերվում է տարբերություններին ու նմանություններին ընդհանրապես վերցրած, օրինակ տեղեկատվական տիրույթում շատ նման ձեռագիր է գործում, հատկապես Ադրբեջանի կողմից երկրորդ օրվանից սկսած, այսինքն հուլիսի 13-ից սկսած։
դիվանագիտական, տեղեկատվական եւ ռազմական գործողությունների բավականին գրագետ սինխրոնիզացիա, այսինքն համահունչ են անում այս process-ները։ Fake-երի մեծ բանակ օգտագործում համացանցում, ընդ որում ակտիվորեն համացանցի բոլոր տիրույթներում։ Ապա տեղեկատվության տարածում, սեփական հանրության այսպես զոմբիացած վիճակում մենք եւս դասեր ենք խաղալ, մեր մոտ եւս առաջին գրագիտությունը բարձրացել է տեղեկատվական մասով, զգուշությունը եւ այլն։ Զորքերի պատրաստության առումով իհարկե, զորքերը ել ավելի պատրաստ են եւ դա ունի առաջին հերթին բանակային օրագրի պատճառ, բանակային, այսպես ասած, լոգիկա, որովհետեւ զինվորները մշտապես այդ նույն հակառակորդի այսպես բախումների ընթացքում ավելի լավ են սովորում այդ հակառակորդին, տարեստարի հղկում են իրենց մարտական հնարավորությունները, տարեստարի մեր բանակը լավացնում է իր հնարավորությունները թե տեխնիկական, թե պատրաստության, թե գրագիտության եւ այլն։ Հետևաբար դե պարզ է ավելի պատրաստ ենք եղել։ Պարոն Հովհաննիսյան, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Հիշեցնենք, որ մենք ուղիղ եթերում զրուցում ենք հեռավար կապով Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի պետի տեղակալ հրամանատարաշտաբային ֆակուլտետի պետ Արթուր Հովհաննիսյանի հետ։ Զրույցը վարեց Աննա Իսրայելյանը։